ժողովուրդ, հանեի շնորհավորեցի։ Բալի ժողովուրդ ջան, տարիների շնորհավոր։ Արդեն մի հոգու օգնություն եք ցուցաբերում։ Ոնց ես հիմա։ Հենա լավ ա, շուտ հասել են։ Հա։ Թթվածին, հա։ Ծխահարվել, չէ՞։ Դուք հանգիստ շնչեք, շնչեք։ Դե լավ է, փակացու։ Հա, հա։ Լավ կլինեք, լավ կլինեք։ Արի նստում, արի նկարում եմ։ Էս շենքը տենց է չսարքին էլի։ Հա։ Գիտեմ, գիտեմ։ Հայ։ Սովորը հասցնում է ոչինչ։ Հունվարի 1-ն էր, մոտ 1 ժամ առաջ ներքին գործերի նախարարության, փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Նոր Նորք վարչական շրջանի Մոլդովական փողոցի այս շենքի 7-րդ հարկում կրակ և ծուխ է նկատվում։ Դեպքի վայր են ժամանել մեծ թվով հրշեջ փրկարարական ջոկատներից 3-4 մարտական հաշվարկ և ավտոսանդուղը։ Ավտոսանդուղքում մինչ կժամանեին հրշեջները, կրակի տարածման դեմ փորձել են պայքարել բնակիչները։ Այս պահին հրշեջներին կարծես թե հաջողվել է մարել կրակը, կատարվում է հիմա հետախուզական աշխատանքներ կրակի օջախներ հայտնաբերելու համար։ Դեպքի վայր են ժամանել նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի գումարտակներից մեկի պարեկները, գումարտակի հրամանատար Գոռ Առաքելյանը և հրամանատարի տեղակալ Դավիթ Նիկողոսյանի գլխավորությամբ։ Այն որ ասում են ներսում մարդ կա, հաստատվավ։ Հա, կարևոր բնակիչները օգնել են, հանել են։ Չէ, դե կյանքին վտանգ չկա էլի։ Հա, տեղեկություններ ստացվել, որ հնարավոր է վառվող տանը մեծահասակ քաղաքացի լինի, տատի լինի։ Նոր տեղեկացանք, որ քաղաքացիները կարողացել են տատիկին դուրս բերել այդ ծխապատ տարածքից, դեպքի վայր են ժամանել նաև շտապ օգնության երկու խումբ, բժիշկները, շտապ օգնության բժիշկները մեկ հոգու, չէ, երկու հոգու օգնություն են ցուցաբերել։ Այս պահին կարծես թե հաստատվում է այդ լավ լուրը, որ մահ չկա։ Տեսնում եք, այս տանից է դուրս գալի կրակը, այստեղից է դուրս եկել կրակը 7-րդ հարկի։ Շենքը գազ չունի, չէ՞։ Հա, գազաֆիկացված չի, հա։ Էսյան, էսյան, էսյան արի։ Անենց էլ մի աչքս լուսնա վիոլա ջուրետ։ Անենց դեմքդ փակում ես, անենց աչքերս սառել էր Վիոլա ջրի նկարի։ Վիոլա ջուրը կերավ էս ժողովրդի կյանքը։ Մի հատ է դեմքը փակում է։ Գազպրոմն է, չէ՞։ Գազպրոմը չոթք է եկել է, բայց շենքը գազաֆիկացված չի։ Ահա, մարդիկ։ Հե, ախպեր։ Կարող է փրկվել տատին, չէ՞։ Ինչով եք իջացնում։ Հա, ստեղ որտեղից եք իջացնում։ Հե, մոխրոտիկ։ Դո ժողովրդին ջուրը տվեք ժամանակին Վիոլան։ Վիոլա կարգին աշխատող։ Ոչ, ոչ։ Քրքրվի Վիոլատ։ Դեն մեզ զազաներ եկան փրկեցին շենքը։ Դե մեզ իրանք բարի զազաներ են։ Չէ, ձմեռ պապին է իրանց ուղարկել։ Գիտեմ։ Բա ինչ պետք է անեմ բա։ Լավ, ընկեր, ինանանց։ Հիմի նայ։ Երևի աստիճաններով։ Մալադեց, մինչև փրկարարներ գալը արել են, սահակին գործ է կարել։ Հա, բա ինչ։ Տատին ծխի միջից հանել է, կարող ծխը հարվեր։ Բալիս, բալի Ժորժ ջան, տոնդ շնորհավոր նոր տարին է, տետա։ Իջացնում են տատին։ Այս։ Լծխում է։ Ամենապերի Արմենը 55 տարեկան մենակ։ Որ կողմից։ Սենց հա։ Սենց հետանք, չէ։ Իջացրել են, հա։ Շամշյան եկավ։ Էսի որ հարկն է։ 9-ը։ 5-ը։ Ընկեր փրկարարներ Դեմիրճյան։ Վիճակը նայ, դուրս չի գալիս։ Նայեք, մենակ խփված իրը դուրս չի գա, դեպի դուք աչքի տակով նայեք։ Այս հեռավորությունը պահեք դա։ Եթե գոնե վիճակն ասա բանը, Այ վիճակը բաց է։ Ժողո ջան, խնդրում, ճանապարհ տվեք։ Էսի 4, հա։ Давай, տվեք։ Այս պահին տեսնում եք փրկարարները քաղաքացիների եւ բժիշկի, շտապ օգնության բժիշկների հետ 7-րդ հարկից տեղափոխում են, իջեցնում են քաղաքացուն, ով հավանաբար ծխահարվել է, եւ նրան պետք է մոտեցնեն շատ արագ շտապ օգնության ավտոմեքենային։ Միացված է նաև թթվածանինն է միացված, որպեսզի Հետ, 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 ճամփատու։ Այս սեյֆի դուռը կփակի։ Հա, կոմունալի ծախսերին բան է, չէ՞ որ լավ բան է։ Չենք դնում։ Առաջին հարկն է, տվեք։ Արդեն առաջին 7-րդ հարկից 57 բրիգադ կա, ուրա։ Զգուշ եք, տղեկ, այս Նայեք, նայեք չեմ դպած։ Նայեք, վրեն հա դպած։ Հիմա արդեն բժիշկներն են մոտենում։ Ձերոնք օգնություն են ցուցաբերում։ Հետ։ Էս ափը։ Արձան, դու արձան եկում, ապա քիչ հելնում ես։ Հա, всё։ Давай։ 7-ն է, 8-ն է, այստեղ դրոն մոտ է, դրեք մեջ։ Ստեղ են, հիմա ստեղ է, չէ՞ մոտենում, հա։ Այստեղ արանքով չեն կարող անցնել։ Ասա առաջ, առաջ դու։ Կալյասկին չի անցնելու։ Չի անցնի։ Չի անցնի կալյասկին, ապել չի եթում աղբեր։ Դու քաշտինգեր էդ Օպել է տակ։ Էլի Օպել։ Հետևի դռնով ենք գնում։ Մի րոպե թող գնա, քանի թող, թող։ Գնա, գնա, գնա։ Ախպեր, հետ, հետ, գնա։ Ժողովուրդ, հետ, հետ։ Արա, արա, գնա, արա, գնա, բաց ա։ Կտեսնես, կտեսնես, արագ գնա, անգեր։ Ավելի բան չի։ Խնդրում եմ այս կողմ։ Թող։ Ստեփվածին անցկացնում չի։ Քաշի հետ մի քիչ, քաշի հետ, այսպես։ Այսպես մոտիկ։ Ապեր ենք, են կողմ պետք է անցնել։ Տղերքից մի հոգից։ Հենա։ Խուրշուդյան։ Եկեք։ Իրա հետ, դա ինչ նա եղել։ Հա, բայց ասել է, նորմալ է, բան չկա։ Ստեփվածին է ելնում է։ Ավա, Գնաց, գնաց։ Всё։ Հələ մի վայրկյան անցի։ Հելա, հելա, հելա։ Անցի, անցի, արանքից անցի, ապա։ Հա։ Բարձրացնենք վերև, հաշվարկով։ Բարձրացնում ենք։ 1, 2, 3, давай։ Ստեփվածին է հելնում է։ Հա, ոչինչ։ Всё, բրդեք։ Ինչ անենք, բրդենք։ Թողեք արդեն բժիշկը մի հատ նայի, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, թողեք շարժվեն, էլի։ Դիմացի ավտոները։ Որ հիվանդանոց եք տանում։ Միքայելյան։ Որտեղ։ Միքայելյան։ Միքայելյան։ Հա, բանը հերացի, հերացի, Միքայելյանը հերացի է։ Բան արեք։ Էս էլ է հետ տալ, հա։ Դեր արի։ Ձերը նկարի։ Բան չկա ինձ։ Իրանք սովոր են։ Մենք էլ ենք ջրել։ Ատենց տեղերով են անցել տղերքը։ Համենայն դեպս 2-3 հոգու օգնություն ցուցաբերեցիք, իրանը տեղափոխում են։ Հա, քանի հոգու թթվածին բան տվեցիք։ Երեխու վիճակը լավ է։ Օգնություն ենք ցույց տվել։ Բոլորին։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Միքայելյան էդի։ Ախպեր, հետ տուր, որ շտապ օգնությունը շուտ է թա։ Ահա։ Անպայման։ Եկեք նստավեք։ Չէ, էլ մի քիչ է, օգնություն է ցուցաբերում։ Լավ ապահով ձեռներում է Սարխան, տատին էլ հեսա շուտ հասցնեն, լավա շուտ։ Հա։ Մի հատ ասին ինչ որ երեխա կա, Բան Ամբերդի։ Ոստանով։ Ոստան Ամբերդի։ Պարոն գնդապետ, նորմալ է։ Կարսով դու, Կարսը կարող է լսի։ Զանգել ինչ ա խոսում։ Չէ, զանգելով։ Կարս Անդերտի։ Հա։ Բերը մի հատ 65 անկեղ։ Բռնվի, բռնվի, բռնվի իրանից, բռնվի։ Ղազարանի վրա բոշկա մի գլոր, լավ էլ սաղին օգնում է։ Վարչության պետը բոլորի շնորհակալություն հայտնեց տեղ։ Ապրեք կատարած աշխատանքի համար։ Այս ուրանք, հա։ Ինչ։ Էնի ձեր ավտոն ա, չէ՞, M6-ինն ա։ Էնից տղաք ա, լավ օգնել եմ ես։ Ուժեղ օգնել է աշխատանքներին։ Քաղաքացի թե ձերոնցից ա։ Ղարաբաղի այնում ա։ Հա։ Երկար տարի ես աշխատել։ 4 տարի։ Տերեկիսով եմ ուզում մի հատ մշակեմ, հետո նոր բետադինով անենք, էլի։ Մի քիչ ավելի։ Դուարիսյան։ Բաբան ջան, այն կրասկին են տունն էր, տվի։ Ինչ ասում ես։ Արմեն ջան, այդքան Հրո։ Ձեր տղեկից ո՞վն է, ով էր որ կասկեն բաներ արել։ 10 րոպե բժիշկն ու բուժքույրը ընկերոջը օգնություն են ցուցաբերում։ Պահի, էնի ծերից պահի։ Ներքև։